Ողջույն, սիրելի հայրենակիցներ, տեսակապով ես հարցազրույցի եմ հրավիրել մեր հարգարժան վերլուծաբանին, Վազգեն Պետրոսյանն է հյուրս, Հայաստանի ժողովրդական շարժման համակարգող։ Ողջունում եմ ձեզ, պարոն Պետրոսյան, եւ Ողջույն։ անցնենք մեր հարցազրույցին, դուք իմ ձայնը լավ լսում եք, այո։ Այո, այո։ Շատ լավ, պարոն Պետրոսյան, լարված օրեր է ապրում մեր հարևան Իրանը, տարածաշրջանում տեղի ունեցող այս լարումները Իրանի դեմ Իսրայել եւ Միացյալ Նահանգներ, հա, այս ռազմական գործողությունները շատերի բնորոշմամբ մեզ հանգեցնելու են շատ վատ իրողությունների, շատերն անգամ կանխատեսում են, որ համաշխարհային բնույթի մեծ պատերազմի առաջ է կանգնած ամբողջ տարածաշրջանը։ Նախ ձեր կարծիքով իսկապես իրավիճակը կհանգեցնի դրան, եւ միաժամանակ մյուս հարցն էլ տամ ու լսեմ ձեր վերլուծությանը, որովհետեւ քիչ առաջ տեղեկացանք, որ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը պաշտոնապես հայտարարել է Արդար խոստում 4 գործողության 22-րդ փուլը սկսելու մասին։ Կուզեմ նաև դուք մեկնաբանեք, թե սա ինչ է նշանակում, Իրանը ինչ նոր գործողությունների է պատրաստվում։ Լսում ենք ձեզ, պարոն Պետրոսյան, խնդրեմ։ Նախ եւ առաջ, երբ որ խոսում ենք համաշխարհային պատերազմի մասին, համաշխարհային պատերազմ չի լինելու, քան որ համաշխարհային պատերազմը այն ինչը որ մարդիկ մտածում են, դա նշանակում է, որ աշխարհի խոշորագույն պետությունները, որ ովքեր տիրապետում են միջուկային զենքին, դրանք իրար հետ բախվեն եւ վերջանա աշխարհը։ Այդպիսի բան չի լինելու, քան որ առաջի ոչնչացողները հենց այդ խոշոր պետություններն են։ Իսկ եթե դրանից վերանում ենք, որ այդպիսի միջուկային պատերազմ չի լինելու խոշորների մեջ, այդ ժամանակ մնում է պատերազմը երկրորդ, երրորդ շերտերի մեջ, որը արդեն ավելի քան 20 տարի է, 30 տարի ամբողջ աշխարհը պատերազմների մեջ է։ Եվ մի կարևոր դիտարկում էլ անեմ, եթե չսխալվեմ, Միացյալ Նահանգների քաղաքագետներից Փոլ Քենեդին է, որը իր գրքերից մեկում անդրադարձել էր աշխարհի պատմությանը եւ ասում էր, որ վերջին 3000 տարվա ընթացքին աշխարհի, երբ որ սկսել են գրավոր պատմությունը գրել, աշխարհը ընդամենը 78 տարի է եղել, որ պատերազմ չի ունեցել։ Մնացած տարիներում իրենք անդադար մենք պատերազմների մեջ են եղել։ Այսինքն, երբ որ ասում ենք պատերազմ, պատերազմը նորություն չի։ Պարզապես չէ, որ այս անգամ մեր դռան մոտ է եւ մեր հարևանությամբ է տեղի ունենում, դրա համար այդպիսի արտահայտություններ են անում։ Իսկ ինչ որ վերաբերվում է Միացյալ Նահանգներ-Իսրայել հարձակմանը Իրանի վրա, սա շատ անկեղծ ասեմ սպասելի էր, գոնե վերջի 6 ամսվա ընթացքում անընդհատ դրա մասին խոսել ենք, եթե չսխալվեմ անցյալ տարի հունիս ամսին, երբ որ 12-օրյա պատերազմ տեղի ունեցավ Իրանի, Իսրայելի եւ Միացյալ Նահանգների միջև, այն ժամանակ էլ անդրադարձ ունեցանք, որ մեկ հատ ավելի խոշոր մեծամասշտաբ պատերազմ պիտի լինի, որպեսզի վերջնականապես այս հարցը այս կողմ կամ այն կողմ լուծում ստանա։ Չի կարող անընդհատ տարածաշրջան զորք բերել, տանել, զորք բերել, տանել եւ հետո ոչ մի եզրակացության չհասնել։ Եվ մենք տեսանք պատերազմը տեղի ունեցավ։ Անշուշտ այստեղ մեր ժամանակը այդքան չի ների, որ փորձենք մտնել այդ նյուանսների մեջ, այդ տարբեր շերտերի արանքը եւ վերլուծենք, թե ով ինչ արեց եւ ինչպես եղավ։ Բայց պատերազմը անխուսափելի էր։ Վերջոչո Միացյալ Նահանգները արդեն 47 տարի է տարբեր տիպի սահմանափակում, տնտեսական սահմանափակումներ է իրականացնում եւ պատժամիջոցներ Իրանի Իսլամական Հանրապետության դեմ, քանի որ Իրանը հանդգնեց, որ 1979 թվականի հեղափոխությունից հետո դուրս գա Միացյալ Նահանգների ընդհանուր ծիրից եւ ինքը իր համար առանձին գիծ առաջ տանի։ Եվ դա այն չէ, որ Միացյալ Նահանգները կարողանար ընդունել եւ տաներ կամ կուլ տար։ Սա է իրավիճակը։ Պարոն Պետրոսյան, ահա, խնդրեմ, ինձ թվաց ավարտեցիք
Չէ, դուք երկու Երկու հարցում հարց, եք հա, տալիս։ երկու ուղղությամբ, Այո։ ուղղակի եթե կարելի է այստեղ միջանկյալ մինչև այդ հայտարարության անդրադառնալը, ես ուզում եմ հետևյալը, օրինակ մեղադրում են, ասում են մի հատվածը մեղադրում է, ասում է Իրանին են մեղադրում, թե բանակցում էր Միացյալ Նահանգները, ինչու դուք այնպես արեցիք, որ այդ բանակցությունները նորմալ ընթացքով չգնար, ինչու դուք ձախողեցիք, ինչու դուք այնքան երկարացնում էիք, երկար բարակ ու չգիտեմ, փորձում եք ժամանակ շահել, ստացվեց, որ պատերազմի առաջ կանգնեցիք։ Մյուս հատվածը մեղադրում է Միացյալ Նահանգներին, որ ինչպես դա նաև ասաց Իրանի դեսպանը Հայաստանում, որ իրականում իբր բանակցում էին, բայց իրականում նա Միացյալ Նահանգները փաստորեն գնաց պատերազմի ճանապարհով։ Հիմա այստեղ ո՞րն է իրականությունը։ Իրանն է մեղավոր, որ բանակցությունները ձախողվեցին, թե Միացյալ Նահանգները։ Նրանք, ովքեր որ մեղադրում են Իրանին բանակցությունների ձախողման համար, դրանք ուղղակիորեն Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի կողմնակիցներն են եւ իրենց ականջները ուզում են փակեն իրականությանը եւ ցանկություն չունեն տեսնել, լսել իրականության մասին։ Խնդիրը նրանում է, որ 2015 թվականին, երբ Բարակ Օբաման Միացյալ Նահանգների նախագահը սկսեց բանակցությունները Իրանի հետ, որպեսզի Իրանի միջուկային զենքի վերաբերյալ հասնեն ընդհանուր մեկ եզրակացության, իրենք ստորագրեցին համաձայնագիր, որի տակ ստորագրեց Միացյալ Նահանգները, Ռուսաստանը, Չինաստանը, Անգլիան, Ֆրանսիան, Գերմանիան մի կողմից եւ մյուս կողմից Իրանը։ Իսկ Դոնալդ Թրամփը, երբ դարձավ նախագահ 2018 թվականին, պատռեց այդ համաձայնագիրը, որը բավականին ճկուն մի պայմանագիր էր եւ որտեղ որ հնարավորություն էր տալիս Իրանը իր հարստացրած ուրանը դուրս հանի երկրից եւ հանեց եւ երբ որ հանեց երկրից այդ ժամանակ Միացյալ Նահանգները դուրս եկավ։ Այսինքն առաջի խախտողը եղել է Միացյալ Նահանգները եւ բացի այդ Միացյալ Նահանգները ընդհանրապես վստահելի բանակցող չի ընդհանրապես եւ իրենց երբեք չպիտի վստահել քանի որ իրենք ցույց են տվել պատմության ընթացքին գնանք դեռ 400 տարի առաջ մինչև որ այսօր իրենք միշտ փորձել են ստանալ առավելագույնը եւ երբ որ ստացել են առավելագույնը իրենք իրենց պարտականությունները չեն իրականացրել կամ իրականացրել են կիսատ կամ մի քանի տոկոսով եւ նորից սկսել են ճնշել սկսել են իրավիճակը բարդացնել եւ ավելին պահանջել հիմա նրանք ովքեր որ ասում են Իրանը ինչու է չգնաց զիջումների ինչ էր ուզում Միացյալ Նահանգները Իրանից Միացյալ Նահանգները ուզում էր Իրանը ամբողջությամբ զինաթափվեր եւ դառնալ անզեն։ Դրա վառ օրինակները կան։ Կադդաֆին, Լիբիա, երբ արդեն ինքը համաձայնվեց, որ իր բոլոր հակաօդային հրթիռները, որոնք որ ունեն 300 կիլոմետրից բարձր հարվածելու հնարավորություն, բոլորը ոչնչացրեց, երբ իր հակաօդային պաշտպանության համակարգը ամբողջությամբ կոդավորումը տրամադրեց Միացյալ Նահանգներին, երբ ինչ ուզեց արեց Կադդաֆին Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի համար, իրենք ինչ արեցին։ Հարձակվեցին, ոչնչացրեցին Լիբիան։ Նույնը եղավ Սադամ Հուսեյնի հետ։ Այնպես որ իրենց նպատակը այստեղ ոչ թե Իրանի ժողովրդավարությունը կամ այլն է։ Միացյալ Նահանգների հիմնական խնդիրը Իրանի նավթն է։ Մենք այս տարի տեսանք, իրենք Մադուրոյի հետ բանակցում էին, բայց արձակվեցին եւ իրեն գողացան տարա։ Այսպիսի պայմաններում եւ այսպիսի մարդկանց հետ չի կարելի վստահել եւ բանակցել։ Շատ լավ, պարոն Պետրոսյան, անցնենք հարցիս երկրորդ հատվածին, Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի արած հայտարարությանը, խնդրեմ։ Այո, կներեք, Ոչինչ։ այս հայտարարությունը իրականության մեջ իրենք 4 գործողություն են իրականացրել Իսրայելի դեմ, որից առաջինը տեղի ունեցավ անցյալ տարի 2005 թվականին 12-օրյա պատերազմի ժամանակ։
երբ Միացյալ Նահանգները եւ Իսրայելը նորից հարձակվեցին Իրանի վրա, նպատակ ունենալով սպանել երկրի հոգևոր առաջնորդին եւ բարձրաստիճան ռազմաքաղաքական ղեկավարությանը, Իրանը հակահարված տվեց եւ դրան անուն տվեց, քանի որ ցանկացած գործողություն ունի իր անունը։ Եվ Իրանը այս անունը ընտրեց իր համար, մոռացա հայերեն թարգմանությունը կներեք։ Արդար խոստում 4։ Արդար խոստումը ընտրեց եւ արդար խոստումով սկսեց ռմբակոծել եւ հրթիռակոծել Իսրայելը այն ժամանակ ու նաեւ տարածաշրջանում ամերիկյան ռազմաբազաները, բայց ոչ այն ծավալի, որը որ հիմա կա։ Հետագայում, երբ որ նորից Միացյալ Նահանգները սկսեց հարձակումներ իրականացնել եւ միջամտել Իրանի ներքին խնդիրներին, այդ թվում նաև այս տարի, իրենք իրականացրեցին արդար խոստում 2/3-ը եւ սա հիմա արդեն 4-րդ անգամն է։ Այս 22-րդ հայտարարությունը հետաքրքիր է նրանով, որ առաջի անգամ Իրանը սկսեց օգտագործել թոր վառելիքով հրթիռներ, որոնց նախապատրաստական աշխատանքները շատ կարճ է տևում, 10-ից 15 րոպե, եւ իրենց մարտագլխիկների քաշը հասնում է մինչեւ որ 1 տոննա։ Հեղուկ վառելիքով հրթիռները իրենց նախապատրաստական աշխատանքը բավականին երկար է տևում, մի քանի ժամ, քանի որ պետք է այդ հեղուկ վառելիքը լիցքավորել հրթիռի մեջ եւ հետո նոր կրակել։ Դա մի քանի ժամ պահանջում է։ Եվ դրա համար արդեն Իրանը տարիներ ի վեր է, որ իր հրթիռները, որ պատրաստում է հարձակման համար, ինքը պատրաստում է չոր վառելիքով։ Եվ ինքը օգտագործեց դրանից, եւ այս հրթիռները, որոնք որ Իրանը օգտագործում է, դրանցից որոշն էլ նաև կասետային են։ Եվ համաձայն Իրանի նախկին պաշտպանության նախարարին, որը որ զոհվեց անցյալ տարի 2025 թվականի հունիսյան պատերազմի ժամանակ, ինքը ասում էր, որ ունեն եւս մի տեսակ հրթիռ, որը իր կասետային ռումբերի քանակը հասնում է 80-ի։ Սա մեծ թիվ է կասետային ռումբի համար։ Եվ այսպիսի ռումբը, եթե իրենք կիրառեն, կարելի է ասել, որ ամբողջ մի թաղամաս է ոչնչացնելու Իսրայելում։ Տեսնենք, իրադարձությունները եւ հրթիռակոծությունները դեռ կշարունակվեն։ Այո, եւ հենց այդ հայտարարության հետ կապված շեշտվում է, որ Իրանը փաստորեն նոր ուժեր է կենտրոնացնում եւ հենց ինչպես դուք ասացիք, նոր հրթիռներ է հիմա օգտագործելու։ Սա նշանակում է պատերազմը մի նոր, այսպես հարթություն է տեղափոխվում, ավելի ակտիվ, ավելի հարձակողական, Իրանը չի ընկրկում, մյուս կողմերը դարձյալ չեն ընկրկում, որ դուք ասում եք միշտ պատերազմ եղել է, բայց խնդիրը ծավալների մեջ է, պարոն Պետրոսյան։ Հիմա եթե այս պատերազմը լինի համաշխարհային բնույթի եւ մեծ տարածաշրջան կամ տարածաշրջաններ ընդգրկի, դա է ողբերգությունը Տեսեք, մարդկային։ տեսեք, քաղաքականությունը, որը վարեց Միացյալ Նահանգները եւ Իսրայելը եւ ծրագիրը, որ իրենք էին ուզում իրականացնեին, դա կարելի է գուշակել, թե ինչ էր։ Իրենք ուզում էին կայծակնային արագությամբ Մгм. հարվածային, սպանեին երկրի հոգևոր առաջնորդին եւ ռազմաքաղաքական ղեկավարությանը եւ մտածում էին կամ իրենց գնահատականը այնպես էր, որ այդ դեպքերից հետո ժողովուրդը ազգային փոքրամասնությունները փողոց են դուրս գալու, ուրախանալու են եւ սկսել են իշխանապողություն իրականացնել երկրի մեջ։ Եվ դրանից հետո այդ իշխանապողությունը ինչ ուղով ուզում էր շարժվել, Միացյալ Նահանգները եւ Իսրայելը անցնելու են իրենց ծրագրի երկրորդ մասին, որտեղ որ Իրանի քայքայումն էր նախատեսված, այսինքն Իրանը պետք է իրենք բաժանեին մի քանի պետության, 4, 5, 6, 7, աստված գիտի քանի կտոր կբաժանվեր։ Բայց քանի որ երկրի կրոնական հոգևոր առաջնորդի զոհվելը, նահատակվելը չբաժանեց ժողովրդին եւ առավել եւս ժողովրդին միավորեց, դրա համար իրենց երկրորդ ծրագրի երկրորդ փուլը չիրականացավ։ Հիմա իրենք անցել են իրենց երկրորդ, այսպես ասած, ծրագրին, Plan B, որտեղ իրենք իրականության մեջ կիրառում են եւ օգտվում են Georgetown համալսարանի նախագծած պրոյեկտով,
Այդ համալսարանը 1980-ական թվականների կեսերին երկրում իշխանափոխություն իրականացնելու համար այսպիսի մի մոդել էր առաջարկել, որ տեղի ունենա ժողովրդի, հասարակ ժողովրդի լայնամասշտաբ կոտորում, սպանություն, որի արդյունքում ժողովրդի ցասման պատճառով տեղի կունենա երկրի մեջ իշխանափոխություն։ Եվ դա է հիմնական պատճառը, որ մենք տեսնում ենք Միացյալ Նահանգները եւ Իսրայելը ռմբակոծությունները, որ անում են, իր ծավալը մեծ է։ Ասենք օրինակի համար Միացյալ Նահանգները հիմա օգտագործում է B-52, B-1 եւ B-2 տիպի ծանր ռմբակոծիչներ։ Ասենք B-52-ը երբ որ ռմբակոծում է, դուք պատկերացրեք 100 մետր լայնքով եւ մոտ 500 մետր երկարությամբ ինքը հողին է հավասարացնում։ Այսինքն իրենք մի ամբողջ թաղամաս են ոչնչացնում։ Եվ այսպեսի իրենք ռմբակոծություններով են առաջ գնում, որի հիմնական նպատակը նորից եմ կրկնում, ժողովրդի եւ իշխանության մեջ հակասություն մտցնելը եւ ժողովրդի կողմից ճնշում բանացնել իշխանության, որպեսզի ինքը գնա հանձնվելու կապիտուլյացիայի։ Բայց Իրանի ժողովրդի հոգեբանությունը մի քիչ այլ է եւ դժվար թե իրեն գնան նմանատիպ կապիտուլյացիայի։ Այնուամենայնիվ, այս պատերազմը ինքը ունի երկու ելք։ Մեկը նա է, որ Իրանը հաղթում են, որի հավանականությունը քիչ է, եւ այդ պարագայում Միացյալ Նահանգների հեգեմոնիայի անկումը ամբողջ աշխարհում շատ ավելի արագանում է։ Այսինքն այն ինչը, որ սկսեց Արցախով, եւ հետո շարունակվեց Ռուսաստան-Ուկրաինա պատերազմով եւ հիմա Իրան Միացյալ Նահանգներ ուղիղ հռչակատումով, դրանից հետո եթե Իրանը հաղթի, Միացյալ Նահանգների հեգեմոնիա շատ արագ անկում կապրի։ Երկրորդ պարագայում, եթե Իրանը պարտվի եւ կապիտուլյացիայի ենթարկվի, արդյունքում Իրանը կմասնատվի մի քանի մասերի եւ Իրանից բան չի ունենա, տարածաշրջանը ավելի կանկայունանա եւ խնդիրները կշատանան տարածաշրջանում, որը ես կարծում եմ եւ Չինաստանը եւ Ռուսաստանը գոնե մինչեւ որ այս պահը իրենց օգնություններով եւ ռազմական եւ դիվանագիտական եւ քաղաքական դաշտում գոնե ցույց են տվել, որ իրենք չեն թողնի նմանատիպ իրավիճակ առաջանա։ Ոստի խնդիրը, որը առաջանալու է այստեղ, նա է, որ երրորդ տարբերակն է լինելու սա, որ ով է շուտ հանձնվելու, ում դիմադրողականությունը ավելի բարձր։ Ներկա դրությամբ, երբ նայում ենք ռազմական դասավորվածությանը տարածաշրջանում, Իրանի դիմադրողականությունը բարձր է բավականին։ Եվ բացի այդ, Իրանի ռազմական կորուստները, ռազմական ծախսերը բավականին ցածր են։ Օրինակի համար միայն այն ռազմաբազան, որը ներկա դրությամբ Իրանը ամենօրյա կարգով ռմբակոծում է Բահրեյնում, այդ Բահրեյնի 5-րդ նավատորմի ռազմաբազան ամբողջ Միացյալ Նահանգների աչքը, ականջը, ուղեղը, չգիտեմ, ամեն ինչն էր Միջին Արևելքի, Կենտրոնական Ասիայի եւ Հյուսիսային Աֆրիկայի ու նաեւ Արևելյան Եվրոպայի համար։ Պատկերացրեք այդտեղի տեղակայված համակարգերը, ռադարային համակարգերը այնպես էր, որ երբ որ Ռուսաստանը հրթիռակոծում կամ ռմբակոծում կամ օդանավ էր բարձրանում, որպեսզի գնա Ուկրաինան ռմբակոծի, տեսնում էին այնտեղ արդեն։ Եվ իրեն տեղեկացնում են անմիջապես իրենց կենտրոնակայանը եւ նրանք էլ տեղեկացնում են Ուկրաինային, որ այս քանակությամբ այս տիպի հրթիռներ կամ ԱԹՍ-ներ կամ օդանավներ են եկել եւ ուզում են ձեզ ռմբակոծեն։ Եվ Ուկրաինան մոտ 20 րոպե ժամանակ ուներ որոշակի գործողություններ իրականացնելու, բայց հիմա դա դարել է 7 րոպե։ Կամ որ այդ ռադարը, որի գինը մոտ 1.1 միլիարդ դոլար էր, այլևս չկա։ Եվ մնացած ռադարային համակարգները, որ այդ կայարանում էր, արդեն ոչնչացվել են։ Այդ ռազմաբազան ստեղծվեց 1995 թվականին,
որպեսզի Միացյալ Նահանգները ունենա կներեք արագ արձագանքման ուժեր տարածաշրջանում, որպեսզի կարողանան իրենք արագ արձագանքեն խնդիրների։ Կներեք, բայց հիմա եւ այդ ռազմաբազայի վրա ծախսեցին տարբեր գնահատականներով մինչև 75 միլիարդ դոլար օղ։ Եվ այն ինչը, որ իրենք ստեղծեցին 31 տարվա ընթացքում, Իրանը 6 օրվա 7 օրվա ընթացքում ոչնչացրեց ամբողջությամբ։ Սա լուրջ հարված է Միացյալ Նահանգների։ Ուստի այստեղ հարց առաջանում, թե ինչ անելու Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգները, որպեսզի այս կորուստների տակից դուրս գա եւ դեմ առնի, ունի երկու ճանապարհ։ Մեկը անցյալ տարվա նման, այնպես ինչպես որ առանց որևիցե լուրջ թիրախի խոցելու եւ առանց որևիցե լուրջ արդյունքի հասնելու Թրամփը նորից հայտարարի, որ մենք մեր մաքսիմում եւ բոլոր նպատակներին հասան եւ դադարեցնում ենք պատերազմը։ Բայց դա չի նշանակում, որ Իրանը չի շարունակելու։ Կարող է Իրան ասի, որ դու սկսել ես, բայց ես չեմ ավարտում։ Եվ ինքը շարունակի ռմբակոծությունները, որի արդյունքում Միացյալ Նահանգները ելի նորից կորուստներ են տալիս։ Երկրորդ տարբերակը, որը չի բացառվում, դա այն պարագան է, որ Միացյալ Նահանգները հայտարարի, որ Թրամփը գիշերը քնավ, առավոտյան չարթնացավ։ Կամ ասեմ Թրամփը գիժ է եւ խելագար գործողություններ արել եւ իրեն ուղարկեն տուն։ Եթե հիշեք, անցյալ շաբաթ նախքան պատերազմի սկսելը Ջի.Դի. Վենսը, Միացյալ Նահանգների փոխնախագահը, շատ հետաքրքիր հայտարարություն արեց։ Ասաց, որ փոխնախագահները եւ նահանգապետերը բոլոր քննարկումներին մասնակցում են եւ ամեն ինչից տեղյակ են։ Իրենց առավելությունը այն է, որ իրենք պատասխանատվություն չեն կրում ոչ մի բանի համար։ Եվ չի բացառվում, որ ասեն Թրամփը հոգեկան հիվանդ է կամ չգիտեմ Էփշտեյնի այդ փաստաթղթերով ինքը մանկապիղծ է, չգիտեմ ինչ է, եւ իրեն ասեն գնա տուն։ Եվ Ջի.Դի. Վենսը վերցնի նախագահությունը եւ ասի, որ գիտեք ինչ է, դա Թրամփի պատերազմն էր, ներողություն, մենք այդ պատերազմը դադարեցնում ենք։ Բայց այստեղ նորից խնդիր է առաջանալու։ Իրենք կարող է դադարեցնել, բայց Իրանը չդադարեցնի։ Քանի որ իրենք սպանել են Իրանի ռազմաքաղաքական ղեկավարությանը եւ հոգեվոր առաջնորդին։ Այսինքն ցանկացած պահի Իրանը նորից կարող է եւ շարունակել, կարող է եւ դադարեցնել։ Բարդ է իրավիճակը։ Այո։ Լավ, պարոն Պետրոսյան, ես կխնդրեմ անդրադառնաք երեկվանից սրված Իրան-Ադրբեջան այս լարումներին, ի վերջո ինչ էստեղ տեղի ունեցավ, հասկանանք, հա, ինչ կատարվեց Նախիջևանի ուղությամբ ԱԹՍ-ներ աշխատեցին, 4 ԱԹՍ-ներ հարվածեցին օդանավակայանին, Ալիևը հայտարարեց, որ Իրանն է մեղավոր, Իրանի կողմից է եկել, Իրանը իր կողմից հայտարարեց, ընդ որում գլխավոր շտաբի կողմից եղավ Իրանի հայտարարություն, որ իրանական կողմը որևէ մեղավորություն չունի, ընդ որ առավել եւս Իրանը հստակ ասաց, որ սա Իսրայելի գործողությունն էր ուղղակի սադրիչ գործողությունը այդպես բնութագրվեց, բայց դրանով հանդերձ Ալիևը չի հանգստանում։ Երեք նույնիսկ հայտարարեց, թե Իրանը ահաբեկչական գործողություն է արել, այն մյուս կողմից նաև Թուրքիայից ենք մենք լսում համապատասխան նույնաբովանդակ հայտարարություններ, ընդհուպ մինչև այն, որ սահմանին արդեն ադրբեջանական զինված ուժեր են պատրաստ կանգնած, թիվ 1 պատրաստություն է, այսպես ասեմ, հայտարարված Ադրբեջանում, պայստազորայիններն են զորակոչ է հայտարարված եւ այլն։ Դեպ մեկ հավելում եւս Ալիևը հիշեցրեց
Իրանին, իդեպ բռունցք ճոճելու տարբերակով, թե հիշեք, թե մենք ինչ արեցինք հայկական օկուպացիայի հետ։ Լավ, ինչի հետ մենք հիմա գործ ունենք, որ կողմն է ստում կամ որ կողմը, այսպես մեղմ ասեմ, ճշմարտությունը չի ասում կամ թաքցնում է։ Ինչի հետ մենք գործ ունենք։ Սա սադրանք էր Իրանի դեմ, թե հակառակը։ Գիտեք, անկեղծ ասած, հիմա ոչ մեկը չի կարող ասել սադրանք էր, սադրանք չէր, Իրանը հարվածեց, չհարվածեց, ոչ մեկը չի կարող ասել։ Ով որ ասի ենթադրություններ է։ Միակ կողմը, որ կարող է ասել, որ դա այդպես է, թե այդպես չի, Իրանն է եւ Ադրբեջանը։ Բայց այնուամենայնիվ, այս ամեն ինչի մեջ, որ դուք ասացիք, մի քանի կարևոր հանգամանք։ Առաջինը, Ադրբեջանը ինչ է իրենից ներկայացնում։ Նույն ադրբեջանական բանակը, որը որ ինքը այդպես գովաբանում է, այդ իրենց Յաշմա հատուկ ջոկատայինները, մեր 20 տարեկան երեխաները շան պես սատկացրել էին, շան պես։ Եվ եթե դավաճանություն տեղի չունենար Հայաստանի Հանրապետության գերագույն հրամանատարի կողմից եւ չդավաճանվեր հայ զինվորին, հայ սպային, ժամանակին զենք ու զինամթերքը հասցնեին, ժամանակին թույլ տային, որ Գորիսի գունդը մտնի պատերազմի մեջ, ժամանակին թույլ տային, որ Կապանը վերադասավորի իր զորքերը։ Այսպիսի ելք մենք չէինք ունենա։ Քանի որ Հայաստանում իշխում են Նիկոլը եւ ՔՊ-ն, ովքեր դավաճանել են հայ ժողովրդին եւ հիմա ներկա պահին իրենք դարել են թուրքական ազդեցության գործակալներ Հայաստանի տարածքում, այո, ինքը ինչ ուզենա կարող է ասի։ Ադրբեջանը տեղն ու տեղը ռումբ լինի, տեղն ու տեղը ռումբ լինի, ինքը առավելագույնը կներեք, տուզիկ շան նման հաչում է։ Ուրիշ ոչ մի բան չունի։ Ինքը ինչ ունի Ադրբեջանը։ Բայց իրեն կարող են դարձնել մի չի կարող, Իրանի դեմ այսպես գործի։ մի դիվիզիա իրանական զորքը Ադրբեջանի այս ծայրից մյուս ծայրը գվարի մի շաբաթվա ընթացքում։ Ադրբեջանը իր ինչին է այդպես ուրախանում։ Դե թիկունքում Ինչով է, Իսրայելն է, ինչով է Միացյալ Իրան։ Նահանգները, Թուրքիան։ Այսօր Միացյալ Նահանգներն ու Իսրայել իրենք են խեղճացել Իրանի դեմ։ Միացյալ Նահանգները ասում են աշխարհի ամենահզոր ավիակիրը բերել են տարածաշրջան, բայց առաջի օրը ինքը հարվածվեց եւ փախավ տարածաշրջանից։ Դարձավ մետալալոմ ու հիմա Հնդկական օվկիանոսում է։ Ապրան Լինքոլ ավիակիրը ուր է։ Միացյալ Նահանգները այդքան հպարտանում էր իր ռազմանավերով, 4 ռազմանավ խփվեց, ուր է։ Ինքը հպարտանում էր, որ մինչև հիմա որևիցե պատերազմի մեջ չի խոցվել F-15-ը, բայց Իրանը 5 հատ արդեն խոցեց։ Իրենք ուրախանում են, որ ունեն F-18 Hornet տիպի գործանիչ, այսօր խփվեց։ Այսինքն այն միֆը, որ Միացյալ Նահանգները ինքը ստեղծել էր իր մասին, որ անպարտելի է, բլել է 6 օրվա ընթացքում, 6 օր լուրջ պատերազմի ժամանակ։ Բա ինչու է վեր-վեր թռչում ժողովրդի խոսքով ասած Ալիևը։ Գիտեք, այստեղ մարդկային հոգեբանության խնդիրն է, որ երբ որ իրեն ասում են, գիտես ինչա, դու ունես շատ հզոր բանակ, բայց իրականության մեջ ոչինչ չունես, եւ այդ մարդը նաեւ իր այսօրվա ամեն ինչը պարտական է արևմուտքին։ Իսրայելին, Ոչ միայն Իսրայելին, Արցախի արևմուտքին։ հարցում։ Այո։ Ոչ միայն Արցախի հարցում, այլ շատ հարցերում։ Այսօր եթե British Petroleum-ը Միացյալ Նահանգները իր բաները ակտիվները քաշեն դուրս Ադրբեջանից, Ադրբեջանը 2 րոպեի ընթացքում կընկնի։ Հետո ինչ պետք է անի։ Դրանք բոլորը խնդիրներ են։ Այդ իսկ պատճառով ինքը պարտավոր է լուր իրենց բոլոր հրամանները իրականություն դարձնի։ Դա այսինքն կնշանակի Երկրորդ, այն ինչ անում է հրահանգ է կատարում, եկեք դա այո, արձանագրենք։ այո։ Եվ Գործիք է երկրորդ ուրեմն ծառայում։ եւ երկրորդ կարևոր հարցը արաբական երկրները, որոնք ավելի ուժեղ բանակ ունեն, ավելի ժամանակակից օդանավեր ունեն, ավելի ժամանակակից ռմբակոծիչներ ունեն, ավելի ժամանակակից հակօդային պաշտպանություն ունեն, բոլոր այդ արաբական երկրները պատերազմի առաջին օրը, երբ Իրանը սկսեց լայնամասշտաբ ռմբակոծել
ամերիկյան եւ իսրայելական բազաները այդ երկրներում, ծոցի երկրների մասին է խոսքը, բոլորը նույն հայտարարություն արեցին, այսինքն իրենք որպեսի իրենց գոնե ֆասադը տեսքը պահեն, իրենք պարտավոր են ասեն, որ մենք մեզ իրավունք ենք վերապահում, երբ ուզում ենք հարված հասցնենք, եւ իրենց բանակը զորքը ամեն ինչին բարձրացնեն առաջին մակարդակի առաջին հայտարարեն։ Բայց իրանցից ո՞ր մեկն է որևիցե մի բան արել։ Ոչ մեկը։ Եթե Միացյալ Նահանգները եւ Իսրայելը խնդիր ունեն, եթե իրենք չեն կարողանում իրանական հրթիռների եւ ԱԹՍ-ների դեմը առնեն, եւ այդ ԱԹՍ-ները հազարավոր կիլոմետր, 1600 կիլոմետր թռչում են, գնում են եւ Իսրայելի մայրաքաղաքն են հարվածում։ Եվ որևէ մեկը չկա դրանց դեմ առնի, էլ ինչի մասին ենք մենք խոսում։ Պարզ է։ Պարոն Պետրոսյան, երեք նաև Ալիևը ակնարկեց Իրանում ադրբեջանցիների առկայության մասին։ Ինչ է կարծում, հնարավոր է, որ Միացյալ Նահանգները, Իսրայելը, որոնք կարծես թե ի սկզբանե հաշվարկը նաև դրել էին Իրանում փոքրամասնություններին ակտիվացնելու, հա, այս ծրագրի վրա, դրան կարող է միանալ նաև ադրբեջանցիներին ակտիվացնելու հանգամանքը եւ փորձ արվի այն ծրագիրը, որ այս պահի դրությամբ դեռ տապալված է, երկրի ներսում քաղաքացիական բախումներ հրահրելը, փոքրամասնությունների միջոցով հասնել այդ նպատակին, այդ թվում նաև ադրբեջանցիների ձեռքով, իրանցի ադրբեջանցիների, հնարավոր է դա։ Հավանականությունը շատ քիչ է։ Իրանի ժողովրդի մոտ եւ Իրանի ազգային բանը փոքրամասնությունների մոտ փան իրանիզմը շատ ավելի ուժեղ է, քան ասենք փան թուրքիզմը, կամ փան քուրդիզմը, կամ փան արաբիզմը։ Ալիևը ուղղակիորեն թութակի պես կրկնում է այն, ինչը որը իրեն ասում է Բրենդա Շիֆերը, ով ազգությամբ հրեա է, բայց ծառայել է Միացյալ Նահանգների բանակում եւ համարվում է Սոկար ընկերության, Ադրբեջանի նավթային ընկերության գլխավոր խորհրդականը, ով նաև Էրդողանի գլխավոր խորհրդականի խորհրդականն է, եւ նաև Ադրբեջանի եւ Թուրքիայի հիմնական լոբի անողներից մեկն է, լոբիստական աշխատանքներ կատարողներից մեկն է Միացյալ Նահանգներում եւ Մեծ Բրիտանիայում։ Եվ այդ տիկինը ունի գիրք, որը հրապարակել է պարսկերեն լեզվով եւ խոսել է ազգային փոքրամասնությունների, մանավանդ թուրք թրքախոս ժողովուրդների, այսպես ասած, ճակերտավոր առանձնահատկությունների եւ այն գաղափարն է առաջ քաշել, որ ցանկացած ժամանակ թուրքախոս ժողովուրդները կմիանան Ադրբեջանին ընդդեմ Իրանի, բայց սխալվել են։ Ամենավառ օրինակը այս օրերը ինչ են անում, ոչ մի բան չեն անում։ Ուղղակիորեն այդ երկու անօդաչու թռչող սարքերը, որոնք գնացին Նախիջևանում եւ հարվածեցին Ադրբեջանին, դա ուներ հստակ պատգամ։ Կապ չունի ով է ուղարկել, բացարձակ կապ չունի։ Եթե ադրբեջանցիք իրենք էլ գցած լինեն, իրենք իրենց են պատգամ տվել։ Դա նշանակում է, որ այն օդակայարանը, որտեղից օդ էին բարձրանում իսրայելական հետախուզական ԱԹՍ-ները եւ հետախուզություն էին իրականացնում Իրանի տարածքում, այլևս անվտանգ չեն լինելու։ Սա Այո, եւ այդ տեսանկյունից կարծիք կա, որ հենց իրանական կողմի մեսիջներ դա։ Լավ, ամեն դեպքում հետեւյալ հարցը եւս դեպ Ալիևը երեք նաեւ ասաց, որ իրենք չեն մասնակցի Իրանի դեմ հարձակմանը։ Սա նշանակում է, որ չի հաջողվի այնուհանդերձ ԱՄՆ-իսրայելական ուժերին, որոնց նպատակը միշտ եղել է պլացդարմի վերածել Ադրբեջանը, հասնել այդ նպատակին եւ այսինքն Ադրբեջան-Իրան էսկալացիա տեղի չի ունենա ձեր կարծիքով։ գիտեք,
դժվար է ասել, որ Միացյալ Նահանգները եւ Իսրայելը դիտարկել են Ադրբեջանին որպես պլացդարմ Իրանում ազգային խտրականության իջացնելով փորձեն Իրանը մասնատել։ Միգուցե դա մի 30, 40, 50 տարի հետո տեղի ունենա, բայց այսքան շուտ տեղի չի ունենա, քանի որ նախ եւ առաջ Ադրբեջանը չունի այդ ռեսուրսը, ուղղակի չունի։ Միացյալ Նահանգներն էլ այդքան ռեսուրս չի կարող այդտեղ բերի եւ կենտրոնացնի եւ անի։ Պարզապես հիմա քանի որ աշխարհը գնում է փոփոխման եւ աշխարհային համակարգն է փոխվում, այդ իսկ պատճառով Միացյալ Նահանգները հիմա ստիպված է շտապողականություն դրսևորի եւ փորձի առավելագույնը ստանա մինչեւ որ Չինաստանի եւ Ռուսաստանի հետ նստի աշխարհը կիսելու սեղանին։ Այո, Ուրիշ ոչ մի բան չկա։ Եվ մնացած վայրահաճոցները, որը որ Ալիևը դնում է, դրանք ուղղակիորեն վայրահաճոց են։ շատ լավ։ Ադրբեջանը եւ Ալիևը մինչեւ որ խոսելու համար Իրանի հետ կամ Իրանին որևիցե սպառնալիք առաջացնելու, ինքը պետք է հայելու մեջ գոնե ինքը իրեն նայի։ Իդեպ ասեմ, որ Հայաստանում շատերը նաև մտածում են, որ գուցե այս զարգացումները այնպես ընթանան, որ Իրանին հունից հանեն եւ վերջնականապես Իրանը գնա որոշակի քայլերի Ադրբեջանի դեմ, որտեղ Ադրբեջանը հարավային Ադրբեջան, այսպիսի հա մեծ հավակնություններ ունի, իր երազանքներից մեկն է Իրանի տարածքին է հա հավակնում եւ կա կարծիք, որ հնարավոր է ինչ որ մի պահի այնուհանդերձ Իրանը որոշակի գործողություններ իրականացնի եւ Ադրբեջան այդ արեստացին պետությունը ի վերջո բաժանվի մի քանի կտորների եւ դադարի իր գոյությամբ դադարի նաեւ լինել Միացյալ Նահանգների, Իսրայելի հենարանը տարածաշրջանում։ Հնարավոր է քան զարգացում։ Տեսեք, քաղաքականությունը եթեներ չի սիրում։ Ահա։ Քաղաքականությունը ճշգրիտ մաթեմատիկական գիտություն է։ Բոլոր նրանք, որ նմանատիպ եթերներով, հնարավորություններով եւ այլ բանով խոսում են, դժբախտաբար իրենք պատկերացում չունեն նախ եւ առաջ միջազգային հարաբերությունների մասին։ Իրենք պատկերացում չունեն տարածաշրջանային քաղաքականության մասին, պատկերացում չունեն տարածաշրջանային երկրների հնարավորությունների եւ մնացած խնդիրների մասին։ Դժբախտաբար Նիկոլը այնպիսի իրավիճակ ստեղծեց Հայաստանում, որ այսօր ցանկացած մարդ այն ինչը, որը որ կարդում է, բայց չի հասկանում, չի վերլուծում, չի խորանում տողերի արանքը եւ միայն վերնագիրն է կարդում, իրենք սկսում են վերլուծել մի բան, որը իրենց ուղեղից շատ ավելի բարձր է։ Եվ այնպիսի բաներ են խոսում, որը սին հույսեր է տալիս հայ ժողովրդին, եւ երբ որ այդ սին հույսերը տեղի չեն ունենում, հայ ժողովուրդը ավելի է հիասթափվում։ Այդ մարդիկ, անկախ իրենց կամքից, իրենք դառնում են արևմուտքի ազդեցության գործակալները Հայաստանում, եւ այդ մարդիկ պատճառ են հանդիսանալու, որ հայ ժողովուրդը ավելի հիասթափվի։ Այնինչ, որ Նիկոլը արեց, որ YouTube-ը վճարումներ իրականացնի Հայաստանում, այդ ամենը դրա համար էր, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ իրենց բլոգեր են կարծում, ովքեր որ ունեն մի քանի հազար կամ տասնյակ հազար հետևորդներ, իրենք սկսեն ավելի շատ վիդեոներ, այսպես ասած, արտադրել, տեսանյութեր արտադրել եւ ավելի շատ խոսել։ Ինչքան շատ ես խոսում, բայց չես կարդում, չես վերլուծում, այդքան քո խոսքը դառնում է անարժեք։ Եվ այդ անարժեք խոսքերով սկսում են կերակրել ժողովրդին, որի արդյունքում ժողովուրդը հետո հիասթափվելու է։ Հիմա իրենք ինչ են ուզում, հանուն 2 կոպեկի, որ պիտի աշխատեն, ուզում են երկիրը քանդել, թող անեն։ Բայց ամեն մեկը պատասխան է տալու։
Պարոն Պետրոսյան, որպես մեր հարցազրույցի նաև ավարտ, ես անպայման կուզեմ անդրադառնալ մեր իշխանության կողմից վարվող քաղաքականությանը։ Բոլորի այսպես հումորի թեման էր դարձել, որ մեզանից 100 կիլոմետր այն կողմ պատերազմ է, ընդ որում բարեկամ հարևան պետությունում է այդ պատերազմը, մի երկրում, որը այս ամբողջ ընթացքում Հայաստանի տարածքային ամբողջականության մասին մշտապես շեշտադրողն է եղել, կարևորողն է եղել ինքնիշխանության, նաև Հայաստանի ինքնիշխանության հարցն է մշտապես Խամենեին բարձրաձայնել եւ կարմիր գիծ են համարել, այսինքն մի պետություն, որը Հայաստանի համար բարեկամ պետություն է, եւ այնտեղ տեղի ունենում պատերազմ, զոհվում են ներկայանալի անձիկ, հոգևոր առաջնորդը, իսկ Հայաստանի իշխանությունները վարչապետի ղեկավարությամբ, ազգային ժողովի նախագահի ղեկավարությամբ ավտոբուսում նստած կամ պերաշկի են ուտում, կամ կուկուռուս։ Հիմա տեսեք, ոմանք այսպես են նկարագրում, որ լավ է արել, ցույց է տալիս, որ որևէ խնդիր չկա, մենք խաղաղ ենք, ինչ է եղել, ազատ, հանգիստ վիճակում ենք։ Մյուս կողմն էլ ցույց է տալիս, որ ինքը ներքին այսպես լարվածության մեջ է, կուկուռուզով է արտահայտում իր իբր հանգստությունը։ Ձեր Գիտեք, կարծիքով էս ինչ քաղաքականություն էր, դա հենց այնպես չէր էլի, որ ասենք այդ պահին նստեցին կուկուռուզ որոշեցին ուտել, ինչ էր ուզում ասել Փաշինյանը դրանով։ գիտեք, նախ եւ առաջ Նիկոլի կարկանդակ ուտելու ձևը Հա, եւ եգիպտացորեն ուտելու ձևը ծանր հոգեկան վիճակի մարդու ձև էր։ Այսինքն Նիկոլը ներկա դրությամբ գտնվում է ծանր հոգեբանական վիճակի մեջ։ Միգուցե դա Աննայի հետ բաժանվելու պատճառը լինի։ աշխարհ Կամ միգուցե քաղաքական չէ, հա։ գիտեք, երբև Նիկոլը կամ ազգային ժողովի նախագահ կամ մնացածը քաղաքականություն վարել։ Այն, Մենք ունենք Հայաստանում քաղաքականություն, անկեղծ ասած չի։ Քաղաքականությունը եւ տնտեսությունը սկսում է սահմանների անվտանգությունը ապահովելուց հետո։ Հայաստանի սահմաններն անվտանգ են, ոչ։ Եթե անվտանգ լիներ, Ադրբեջանը Հայաստանի սահմանի մեջ չէր լինի։ Եվ քանի որ իրենք Հայաստանի սահմանների, Հայաստանի տարածքի մեջ են, բոլոր նրանք, ովքեր որ ասում են Հայաստանը խաղաղ էր, ես ուղղակի կասեի, այդ մարդիկ կույր են։ Եվ ուրիշ ոչ մի բան։ Դուք նայեք, տեսեք, թե Ադրբեջանը ինչքան է մտել ձեր տարածքի մեջ, եւ հետո այդ ժամանակ խոսեք։ այո, Դա նման է նրան, որ հարևանդ պատը քանդել է եւ իր ոտքը դրել է քո տան մեջ եւ ասես ես խաղաղ եմ։ Ինչպես կարող ես ասել խաղաղ։ Չի կարող, այդպիսի բան չկա։ Այն մարդիկ, որ նմանատիպ խոսույթ են տարածում, ուղղակիորեն իրենք խաբում են, ուրիշ ոչ մի բան։ Իրենք պատրանքներով, ոչ թե պատրանքներով, այլ ստով են ապրում։ եւ նաեւ ժողովրդին են խափում։ Գիտեք, ժողովրդին խաբելը դժվար է, շատ անկեղծ ասեմ։ Ժողովուրդը կարող է մեկ անգամ խաբվի, որին լավ խաբեցին։ Երկրորդ անգամ ժողովուրդը դառնում է անտարբեր եւ ժողովուրդը դառնում է սպասող եւ երբ որ տեսնի, որ տեղի է ունենում իշխանափոխություն, այդ ժամանակ իշխանափոխության պահին ինքը իր վրեժը լուծելու է։ Եվ մի բան էլ ասեմ ձեզ, բոլոր նրանք, ովքեր որ հիմա խոսում են, որ այ տեսեք խաղաղությունը եւ այլը, վաղը չէ մյուս օրը հենց տեղի ունենա իշխանափոխություն, իրենք բոլորը միանգամից ասելու են, տեսեք Նիկոլը մեզ խաբել էր։ Եվ մենք տեղյակ չենք, մենք չէինք կարողանում տեսնել, մենք չէինք հավատում, որ այդպես է լինելու։ Բայց այսքան Այսինքն, բացատրում էին փաստերով, ներողություն եմ խնդրում, ընդհանրապես 2 օր առաջ Արման Թաթոյանը մի ամբողջ քարտեզ ներկայացրեց եւ քայլ ցույց տվեց, թե ինչ իրավիճակ է սահմանին, ինչպես են եկել թաքստոցներ կառուցել մեր քթի տակ ադրբեջանցիները եւ ինչպես են տարածքներ զավթում մեզանից։ Էլ ինչ ասվի, որ հասարակական լայն շրջանակները գիտակցեն, թե իրականում ինչ է մեզանում կատարում։ Եվ առավել ևս հասար գիտակցի քաղաքական էլիտան, որ ժամ առաջ պետք է իշխանափոխություն լինի։ Էլ ինչ պիտի ասվի այդ տեսեք, հետո։ մենք Հայաստանում քաղաքական էլիտա չունենք։ Մենք ունենք մեկ հատ էլիտա, որը չգիտի ինչ է քաղաքականությունը, չգիտի ինչ է քաղաքական մշակույթը,
եւ զբաղված է թալանով, երկիրը թալանելով եւ էլ ուրիշ ոչ մի բանով։ Հիմա նրանք էլ ովքեր որ ներկայ իրենց աչքերն ու ականջները փակել են իրականության դեմ, իրենք սնվում են այս ամեն ինչից, ամեն մեկը յուրովի, ամեն մեկը իր ձևով։ Հիմա դուք այդ մարդկանց ինչ էլ որ ասեք, այդ մարդիկ իրենց աչքերը փակել են, ականջները փակել են, ոչ մի բան իրենց մոտ տեղ չի հասնում։ Ու եթե տեղ չի հասնում, պիտի ձեր մեթոդը փոխեք այդ մարդկանց նկատմամբ։ Խնդիրը մոտեցման ձևի մեջ է։ Հասկանալի է։ Պարոն Պետրոսյան, եւ մեկ նախադասությամբ խնդրեմ եւ ավարտում ենք։ Դուք վտանգ տեսնում եք այս ընթացքում հնարավոր է Ադրբեջանը իրավիճակից օգտվելով իր մյուս երազանքին փորձի հասնել։ Խոսքը վերաբերում է այսպես կոչված այդ ինչ են ասում արևմտյան Ադրբեջանեն, չէ՞, Մոգոնել, որը Հայաստանի տարածքն է։ Հնարավոր է որ իրենք գործողություն անեն Սյունիքի հատվածում։ Որպես իրենք Սյունիքի հատվածում գործողություն անեն, որոշակի պայմաններ են։ Այս պահին ոչ։ Մ, Շատ լավ։ Այս պահին ոչ։ Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, Ասեմ, վերլուծության համար վերհիշեցնեմ իմ հեռուստադիտողներին, որ տեսակապով եզրուցում է Հայաստանի ժողովրդական շարժման համակարգող, թուրքագետ, վերլուծաբան Վազգեն Պետրոսյանի հետ։ Լավ եղեք, կհանդիպենք։ Ցտեսություն։